Գործամարությունը պիտի անցկացնեին, դա ինձ թվում է դու էլ էիր վստահ։ Յուրաքանչյուր նման գործընթաց, ընտրություններ լինի, հանրաքվել լինի, հենց որ մոտենում է, գնում են խոսակցությունները, միգուցե սա առիթ օգտագործենք, որպեսզի ենթադրենք, չգիտեմ, իշխանությունը փոխենք կամ ինչ-որ ձև համակարգը փոխել եւ այլն եւ այլն։ Բայց այն մարդիկ խոսացողները, որոնք խոսում են որպես ընդդիմադիր, իշխանության դեմ խոսացողները, իրանք մի քիչ երևի թե լղոզում են օրակարգը, որովհետեւ իշխանությունը ավելի հստակ ասում են ինչ որ ինքը ուզում է անի, եւ իշխանությանը գուշակել պետք չի այդքան, պետք չի խորանալ ովում բալեկամն է, ովում ընկերն է։ Իրանք շատ հստակ ասում են, որ այս դիրքավորումը, որ կա այդ պահելու համար, իրանք անելու են ամեն ինչ եւ բանակ կօգտագործեն, ինչը որ արել են, իրանք դա ցույց են տվել, եւ այդ ուժային ամբողջ կարողությունները, ամբողջ պոտենցիալը կօգտագործեն, իրանք դա հստակ ասում են։ Մարդիկ, ովքեր որ փորձում են մոբիլիզացնել ընդդիմադիր դաշտը, կենտրոնացնել այդ ուժերը ընդդիմադիր դաշտում, իրանք նման հստակություն չեն դրսևորում։ Ես չեմ լսել որևէ ելույթ, որը կպատասխանի այն հարցին, թե դու բանակի, ոստիկանության, ձենքի, այդ ուժի դեմ ինչ պետք է անես, որովհետև եթե 10 հոգի սպանեցին, ենթադրեք մարդի մեկին կարելի է 100 հոգի սպանել կամ 150, ընդդիմադիր միտքը հայաստանյան մի քիչ տեղ կաղում է։ Իշխանությունը որտեղ է գործում, ինչի վրա է հույս դնում, հա, ինքը ընդգծված, եւ երբ որ Սյունիքի մարզպետին են վերանշանակում, եւ երբ որ ենթադրենք ավելի շուտ հիշենք Գագիկ Բեգլարյանը, Երևանի քաղաքապետն էր, իրեն երբ որ հանում էին նախագահի աշխատակազմի, ուրեմն այդ աշխատակցին ծեծելու համար, երբ որ իրան հանում էին, մի հատ այս կամպանիա կար, որ այդ տեսակից են ազատվում, այսինքն նայեք բռի, այնպես քուչից հելած մարդ է, ու հիմա ժամանակը սովետյալից ազատվում են, հա, ժամանակն արդեն այդ կրթված եւ ոչ քֆուրչի մարդկանց բերել իշխանության, դա փորձում էին նման ձև փաթեթավորել, ու հետո բայց իրան նշանակեցին ուրեմն տրանսպորտի նախարար, հարցնեն ա, որ այդ մարդիկ են հարց լուծող, այսինքն այդ մարդիկ են այդ վախի մտնոլորտը կարում ստեղծեն ամեն մի քուչի, հայաթի, պատյեզդի մակարդակով այդ վերահսկողությունը անեն, եւ հույսը հենց դա է, այսինքն եթե ենթադրենք ժուտ քանակական առումով աճի դիտորդների չափը, միուս անգամ լինի 6000 կամ 10000, այն կողմից խոսքի, ոստիկանությունը տեսանք ինչպես աշխատեց, ենթադրենք բանակն էլ կա, չմոռանանք, որ եթե տեսնեն ուժերի հարաբերությունները խախտվում է, այսինքն բանակը կդրի, ինչպես արեցին հիմիկվա դրությամբ, իրանք այդ հույսը դնում են այդ քուչի մակարդակով հարց լուծողների վրա, վախացնողների վրա, ովքեր կան իսկականից կոնկրետ պատյեզդի, կոնկրետ շենքի բնակչի կյանքը թունավորեն, զուտ ասենք այդ մարդու համար ամեն տնից դուրս գալը խնդիր լինի, ել չեմ ասում եւ հոսանքա զերծեն եւ տրուբեքը իրա ասենք փչանա եւ մնացածը, եւ բոլորն էլ այդ վախով անցած մարդիկ են։ Մեդիան ոչ մի կերպ չկարողացավ լուսաբանել այն ժողովները, որոնց այն տրեյնինգները, որոնց մասնակցում էին հանձնաժողովի ղեկավարները, իսկ իրանց հավաքում էին ու բացեի բաց դուխ էին տալի, ինչի մասին արեք ամեն ինչ, տերենք, այո, այդ կոմպրոմիսները մոտը մեմ ուդինվորա ոստիկանական կրիմինալ պետություն է։ Մենք անընդհատ ուղղակի նկարագրում ենք իշխանությանը, մենք հասկանում ենք իրանք ինչպես են, եւ մենք նույն սխալն ենք կատարում, երբ որ փորձում ենք նկարագրել ժողովրդին։ Այդ իմաստով Հայաստանում լրիվ ժողովրդավարություն է, եւ Հայաստանը քննադատելիս պետք է մենք ժողովրդավարությունը, ժողովրդավարության մասին խոսանք։ Իհարկե, սա լրիվ ժողովրդավար process է, եւ մեդիան ինչպես է աշխատում, ինչ է կուզում, ընդդիմադիր խոսք է կուզում եթերով, կտեսնեք եթերով դա կա։ Ազատ ռադիոկայան։ Իհարկե,
Ոչ միայն նույնիսկ առաջին եւ այլն եւ այլն։ ATV-ով նույնիսկ Arminius-ով, հա, կան լուրեր, կա այդ խոսքը դիմադիր, կան դիմություն։ Ինչ եք ուզում տեղը կա ցույց տալու, էլի, այդ միավորները չկորցնելու համար, նմանավանդ որ այդ եվրոպական սանդղակներում կամ չգիտեմ արևմտյան սանդղակներում ինչ որ տեղեր զբաղացնելը մեր ապահովված է։ Մեր Հայաստանը ապահովված է։ Ինչ եք ուզում, ազատ մամուլ եք ուզում, հենա նայեք տեսեք, ինչ եք ուզում փոքրամասնությունների համար պայքարողները, հեսեն ամեն ինչ կա։ Նույնիսկ ստացված դեմոկրատիա։ Նույնիսկ դեմոկրատ, լիբերալ դեմոկրատ պատգամավորների ազգային ժողովում։ Նույնիսկ այդ ազգային ժողովի ամբիոնից այդ խոսքը հնչում է։ Այո։ Այ այս պայմաններում խոսալ ինչ որ վերացական ժողովրդի հետ չկա դա, կամ հասարակության մասին խոսալ, կամ ինչ որ մի բանի մասին խոսալ։ Այդ ամեն ինչը կատարվում է տենց ինչ որ կրուգում, երևի բոլորին կարելի է, երևի բոլորը նույնիսկ չգիտեմ, ես նաև Facebook-ով իրան ընկեր են, այսինքն այդ հա քաղաքացիական հասարակություն վերջ-վերջո իշխանության մասն է։ Ինքը իշխանության հետ է տալի առնում, եւ եթե տեսնենք հոսքը մարդկանց կադրային քաղաքացիական հասարակությունից դեպի իշխանություն եւ հակառակը, ինքը բավականին մեծ է։ Այո։ Այսինքն NGO-ներից ապմենը լավ կատարվում է։ Մեդիաներից լրագրողները շատ ազատորեն դառնում են падգամավոր, ոչ թե ազատորեն, այլ իհարկե երազում են ՀԿ-ի աշխատողներն դառնում են падգամավոր։ Падգամավոր դառնում են մամուլի քարտուղարներ, դառնում են եւ կարող են վերադառնալ նաեւ հիանշանակ։ Հա։ Ուստի մենք յուրետ միացին մտածինք, որ պետք է փորձել փոխել ֆորմատը այս մեր այլախոհության, հա։ Եվ դա, այսինքն, կոչված վերջի ծրագիրն է։ Դա պետք է նշել, որ մենք այլախոհ ենք։ Մենք այլախոհ ենք, հա։ Մենք առաջի այլախոհներ ենք այդ այլախոհանոցում։ Հա։ Շատ օրիգինալ մարդիկ ենք։ Հա։ Մենք պետք է պահել, փայփայել եւ այո, այո, եւ ժլատինը գրանտեր տալ։ Դե ոչ թե գրանտերը արդեն ինձ թվում է երեկվա օրը, որովհետև գրանտերով գրանտերով էլ չեն կարող իշխանության հետ մրցենք նույնիսկ ուժային կառույցների, բայց ինչ որ հանգստյան տներ, կոմպոզիտորների տուն կար, գրողների բան, այլ հա չկա դիլիջանում ենթադրենք, ասենք այլախոհների հանգստյան տուն լինի կամ ագրեթ մենք համից ցավ այլախոհ դառնան այդ դեպքում։ Նույնպես մենք դիտիպատ face control-ը անցկացնենք ու նոթոնինք, հա, ու քանի որ մենք այդ ծրագրով կոյտ այդ հարցը խոսալով մենք ուզում ենք վերջացնել այս ֆորմատը, ես վերադառնամ մեր այն հարցերին, որոնք մենք այդքան ժամանակ քննարկել ենք, որտեղ եթե հենց այդ հարցերից չտամ, կասեմ բախի յուրան չտեսի ու մեզ տալիս է այդ հարցերը։ Հա, շատ հետաքրքիր է, այդ հարցերից միշտ դժգոհ են, ասում են միշտ նույն հարցերն է պատտվում։ Նու մենք էլ ենք այդ իմաստով ընդդիմության պես բան, այսինքն իրադրությունը չի փոխվում, մենք նույն բաներն ենք խոսում ու ռեժիմը սարսափած, հա, մենք էլ այդ հարցերը զուտ ուղղակի չեն հնանում, չեն հնանում, հա, բայց երբ որ հարցը չենք տալի, հա, ստացվում է, որ ինչի չտվեցինք։ Հա, ես ասեմ, որ ասենք թե իմ համար այդ հարցերը ոչ թե ինչ որ դրամարա, որ ես այդ հարցերը իմ համար դրամար են, որ ես հիշեցնեմ մարդկանց, որ այդ խնդիրը կա։ Ես վերջերս այդ դրուզակով օրման եկա, այս վեր կանեփի տերևները նկարած, դա ձև էր, որ ես հիշեցնեի սաղին, որ ցենց բան կա ժողովուրդ եւ պետք է դիման քննարկվի։ Եվ այդպեսով քեզ հարց եմ տալիս, դու կոմ ես, որ թեթև նարկոտիկները, թեթև դմրամիջոցները արգել կհանվի եւ լինեն դրանք ազատ, նո գոնե բժական բաների համար, գլաուկոմա բուժելու համար, ասենք թե Գոսպոդի Բոգոսլավի Կալիֆորնիա տեղասում են էլի։ Հիշեցնեմ քեզ, որ մարիխուանայի լեգալիզացիայից հետո պետ բյուջե Կանադայի մտել է 1 միլիարդ դոլար։ Շարունակի։ Նա այդ իմաստով Ուրուգվայի փորձն էլ, երբ որ ուսումնասիրում էի, բավական մակերեսային, բայց ոնց հասկացա, հենց այդ օրենք ընդունող թիմը եւ այդ նախկին նախագահան, որ շատ հայտնի էր իր այդ ուրեմն այնտեղ լիբերալ համեստությամբ, հա, իրանք մարիխուանա օգտագործող չէին, բայց իրանք ասում են այդ օրենքը ընդունվեց թմրամիջոցների դեմ, թե թմրամիջոցների այդ ծանր թմրամիջոցների դեմ, եւ ինչ որ թվեր են նույնիսկ ներկայացնում, որ Լատինական Ամերիկայում Ուրուգվայը ենթադրենք այդ իմաստով բավականին առաջադիմելա, որովհետեւ խնդիր էր այդ ծանր թմրամիջոցները։ Ստեղ մենք էլի գալիս ենք նրան, որ կողմը մեզ լեգալիզացման թե չէ։ Եթե ես կողմը լեգալիզացման, ընդհանրապես օրինականացման ինչ-որ բանի, դա նշանակում է, ես պետք է
դա քննարկեմ այն մարմինների հետ, ովքեր որ հիմա դա արգելում են։ Ուստեղ է դիլեմանն, որպես միշտ այդ դիլեմանն ունենք, էլի, որտեղ է այդ գիծը, որտեղ որ իշխանությունը տեղ տալ կամ չտալ։ Այսինքն իշխանությունն է այդ օրինականացնող, չօրինականացնողը, քեզ բռնող, չբռնող, դատող, չդատողը։ Հիմա պետք է իր հետ դա քննարկել, թե պետք է ստեղծել իրավիճակ, որտեղ որ իր կարծիքը ընդհանրապես անիմաստ լինի։ Իրանք ընդհանրապես չպետք է կարողանան ինչ-որ մեկին ինչ-որ բան արգելել եւ առավելևս դրա համար պատժել։ Իրանք նույնիսկ թղթով գրածը չեն կարող ապահովել։ Ես հիմա չգիտեմ ինչքանով, եթե ես կողմեմ լեգալիզացիան, ես ում բռնեմ, գտնեմ իշխանության մեջ ինչ-որ մեկին, որը պետք է լոբինգ անի, դա, եւ կամ ինչ-որ կուսակցություն, որը դա պետք է անցկացնի եւ լոբինգ անի։ Երևի, հա։ Նույնպես հաշվով հա ընտրել լեգալիզացված կամ չլեգալիզացված, հա, իհարկե կընտրես լեգալիզացված։ Քո այդ պատասխանը ինձ բերեց միանգամից մի հատ հարց։ Ուրեմն դու դեմ ես այսպես կոչված արթունացված հավաքներին, դու դեմ ես, որ երթերի կազմակերպելու ժամանակ մենթերը գալիս ունաց մեն անցեք միայն ճանապարհի պեշախոտների հետ մայթերով, դու դեմ ես, որ մեր ՀԿ-ները գնումենքնություն հանձնում դիտորդ դառնալու համար ընտրությունի ժամանակ, ես չի՞ եմ հասկանում։ Ես չեմ կարող ասեմ, որ ես դեմ եմ, որովհետև ես ոչ կազմակերպիչ չեմ դրա հանդեպ։ Հասկանում եմ, բայց որքան անում են, դու ընդունում ես դա։ Եթե ես իրանց հետ քննարկում եմ, ես այդ քննարկումից հասկանում եմ, իրանք պատկերացնում են ինչ են անում եւ չեմ պատկերացնում։ Եթե դրանք էլեկտրո Երևանի ժամանակ իհարկե շատ տարօրինակ էր, որովհետև երբ որ ցրեցին, ծեցեցին, մյուս օրը մեկել սկսվեց այդ հավաքը եւ ծեցեցին լրագրողներին էլ հետը ենթադրենք էլի, որ չառանձնացնենք։ Ու մի քիչ հա զարմանալի աշկեր զառնում, ինչպես են չկազմակերպիչները, որովհետեւ ասում են, այստեղ կազմակերպիչ չկա, հորիզոնական է ամեն ինչ, ինչպես են իրենք պատրաստակում հենց նույն ոստիկանների հետ, ովքեր որ ոնց որ առավոտը իրենց բզում էին, անընդհատ ոստիկանների փոխարեն այդ ֆունկցիան են վերցրել, գալիս են ասում են, այնտեղ հարբած մարդ կա, այնտեղ չգիտեմ ով կա, այնտեղ գարեջուր են խմում, այնտեղ ինչ որ մեկը սադրում է, եկեք իրան հավքեք տարեք, եկեք իրան հավքեք տարեք։ Այ այդ պրոցեսը հա աչքեր զառնում ենթադրենք, բայց ասել որ պետք չի մարդիկ, ովքեր որ երթերը կազմակերպում են եւ միտինգները, իրանք չեն պատրաստվում այդ իրանք չեն զգուշացնում, որ կարող է լինել ընթարում, իրանք չեն խոսում դրա մասին, որ կարող է մեր վրա կրակեն, որ ասում են, բայց անընդհատ դրա հետ զուգահեռ ասում են, որ ոստիկանությունը մերն է, հա, էլի նույն ձևի բան են։ Ну, հա, տեղ մի քիչ անհասկանալի է։ Անհասկանալի է, չէ, անհասկանալի է, ինչ են ասում մերն է կամ ումն է, ասենք։ Ну, իմ համար օրինակ անհասկանալի է, երբ որ ես մասնակցեցի ինչպես դիտորդ այդ Չէ, բայց ինչ կլինի, մի ընթարում կլինի, ծեցու ջարդ կլինի։ Հա, եթե ոստիկանությունը պաշտպանում է ոչ ազատ լինելու քո քո իրավունքը, հա, դիտես։ Ոստիկանությունը երբեք, ոստիկանությունը Ֆրանսիայում ուսանողները դուս եկան, ասում են, ուզում ենք ուրիշ ձևով ապրենք։ Ուղղակի այդ Ֆրանսիայի 68-ի պատմությունը, այսինքն ինքը որ հիմա գալիս է, ինքը պես ну կարելի է բարձրացնել ինչ որ փաստեր, որոնք կխոսան մեր օկտին, հա, կարելի է մի բան ինչ որ հանել, կարելի է դիտարկել որպես ստացված իրավիճակ կամ չստացված։ Եվ ուղղակի ոստիկանությունը այդ բան խոսակցությունը, երբ որ մարդիկ ասում են, դե մեկը չկա, գա ժողովրդի մասին մտածի, հա, այդ հասկանում եմ, հա, ու ոնց ենք պատկերացնում ոստիկանությունը ինչ է անում, կանգնած է ընդհանրենք լսում է հանրահավաքի տեքստը և մեկ էլ հասկանում է փաստորեն ոստիկանապետը հանցագործ է, ո՞նց ոնց կլինի, կամ չգիտեմ սպան հասկանա, որ վայ փաստորեն ես իզուեմ զինվորին ծեցում, ես չծեցեի, հա, այդ համակարգը անընդհատ աշխատում է նրա վրա, ներսում, որ մենք եւ նրանք, դու մեր կողմից ես կամ նրանք կողմից ես, նրանք թշնամի են, իսկ մենք
քեզի հաց ենք տալի կամ չգիտեմ մեքենա ենք տալի, տուն ենք տալի եւ դու հույս ունես, որ մի օր կդառնաս մեր թիմակիցը եւ կօգտվես ենթադրենք ավելի մեծ արտոնություններից։ Ոստիկանություն երբեք իմը չի։ Բարի, ես այդ եմ ասում։ Այդ պարագայում եթե ես անցկացնում եմ հավաք, որը կոչվում է մարշ միրա, որը մի սուրբ երթերից մեկն է համաշխարհային համարվում իմ համար, հա, այդ հիպերի շարժումից սկսած, եւ դու գնում ես ոստիկանության ամեն մի խոսքը լսում ես, այստեղ կային, այստեղ չկային, այստեղ շարժվի, այստեղ չերկես, այստեղ ու դու անում ես դա, դու քեզ համարելով բան, ոնց են ասում, ազատ, չեմ ենամ այլախող, դու համարում ես քեզ մարդկանց պաշտպանող, իրանց մասին մտածող, ու դու ինքդ ես խախտում քո ազատությունը, ո՞նց կարողան ուրիշներին պաշտպանել, ո՞նց կարողանաս ուրիշներին պաշտպանել։ Միգուցե ուրիշներին պետք չի պաշտպանել, մենք գրում ենք ընտանեկան բռնության մասին կամ նույն բանակի մասին, չգիտեմ, բուհերի մասին, եւ իբր թե մենք այդ բեքգրաունդը չունենք, իբր թե մենք դրան ծանոթ չենք, մենք զուտ գալիս ենք որպես նորեկ, սկսում ենք ուսումնասիրել այդ հարցը, մեզնից դուրս դա դնելով, էլի։ Կա ինչ-որ հարց ընտանեկան բռնություն, որը մեծ հաշվով կարա իմ հետ կապ չունենա, ես զուտ լուսաբանում, զուտ նայում եմ, զուտ դիտորդ եմ։ Այդտեղ խնդիր կա, որտեղ ասենք ինչից տես հոտ քաշել, որ մեկ էլ քեզ թվում է, որ դու ինչ-որ մեկի խնդիրն ես լուծում։ Դա խնդիր է, որ մեկ-մեկ լրագրողներ ընկնում են այդ վիճակի մեջ, որ իրանք իբր թե ինչ-որ մեկին օգնում են, էլի։ Ես նկատի ունեմ այն մարդկանց, որոնք այդ կազմակերպիչներն են այդ երթի, որոնք բոլորի անձի իրավապաշտպան են համարում, եւ դրանք մասնակիցների մեջ էին, то есть դրանք իմինա մասնակցում էին այդ երթին։ Ես էլ եմ մասնակցում դիտորդական հարակերությամբ, եւ ես քանի որ ինքս կազմակերպիչ չէի եւ այդ կարեւոր բաներից, այդ թեմաների չէ, ես չէի կարողանում, գուցե ես խալ էի, որ չարից շիածի գիրեք, քերեք սենց անցնենք, քերեք փոցով գնանք, գնանք փոցով գնանք, ելու ինչ ենք մենք դնում այդ նեղ մայթը։ Խաղության, խաղության կոչը ինքը շատ զարմանալի բան է ու բավականին կասկածելի։ Օրինակ, էլի էլեկտրոյթ Երևանի վիճակներին անդրադառնանք, հիշում եմ այդ տերտերներին ուղարկեցին բանը։ Ну, իշխանությունը մեկ էլ համել տերտերներով ներկայացավ, ու իրանք եկան ու խաղության, հանդուրժողականության կոչ էին անում։ Ուրեմն այդ աղբամաններից այս կողմ, այն կողմ միջավատամները զինված, ասենք այնպես լրիվ գալավարեզներ են, որոնք զուտ ասենք մի հատ բանի էին սпасում, որ ընդ ոչնչացնեին։ Ուրիշ կարելի լսել մեկ-մեկ, ես հիշում եմ, որ կանգնած այնպես հոգնած, որ մենք ոստիկան իրար հետ խոսում էին ու հոգն այդ մի քիչ լարված էր վիճակը, ու իրար ասած ո՞նց եմ, ասում մի հատ թույլ տային, էլի, ու կսատկացն է, էլի, այս մարդը կհարցակվի, ու իսկական սպասում է, էլի, այդ բանը, այդ հրամանին սպասում են ու գալիս են մարդիկ, սկսում են այս կողմ ժողովրդին ասեն ու՞մ է ուղված կոչը խաղաղության, էլի, ով խաղաղվի, այդ ով խաղաղչի, որ խաղաղվի, այդ եթե հստակ լինի հասցեատերը, որտեղ անգամ ագին կոնկրետացված էր Պուտինն էր, Սերժ Սարգսյանը, Ալիևը, Ալիևը, հա, այդ որ ընթարումներ եղան էլի սահմանին, հա, ուղված էր իրանց խաղողելու, հա, չնայած հասավ դրան, թե չհասավ, ես չգիտեմ իրանց, բայց ես չգիտեմ այդ մեխանիզմը աշխատում է թե չէ, դեպք կար, նո բանակի վրա փորձում ենք ֆոկուսը պահել, շատ խնդրահարույց, շատ խնդրահարույց, այսինքն սարսափելի կառույց է, որը ունի շատ մեծ ռեսուրսներ, ամենամեծ ռեսուրսները եւ մարդկային եւ ֆինանսական, փաստացի ասենք ստրուկների բանակ ունի եւ տեխնիկական, տեխնիկական, այսինքն դու ամենավտանգավոր ասենք, հա, Հայաստանում, եւ մենք գրում ենք բանակային խնդիրների մասին, հիմա ենք գրում, դեպք եղավ, երբ որ նույն ես եմ ծառայել եւ տենց ինչ որ ծանոթի ծանոթներ, ասում զանգեն, ասեն
ախր ինչի պետ կարելի է տենց չանել, իսկականից ինչ-որ բան փոխվում է բանակում, իսկականից մարդիկ կան, որոնք պատրաստ են, ուղակի դա միանգամից չի լինում, հնարավոր չի, նու այդ շատ ավանդական բան, հեքիաթները ուրեմն տենց մերիտոկրատիայի մասին, որ կա ինչ-որ ընտրյալների տենց ուրիշ շատ բարի մարդկանց խում, որոնց որ իշխանության մեջ նեղում են, բայց եթե իրանք այդ իշխանության մեջ կարան են, եւ ինքը ընկերական խնդրում էր ենթադրենք ինչ որ նյութ հանել կամ ինչ որ բան փոխել, բայց հարցն էնա դրա հակառակը աշխատում է թե չէ, ասենք երբ որ Պուտինին կամ Իլյա Մալինին կամ Սերժ Սարգսյանին խաղության կոչ ենք մենք անում, դա նմանվում է սրան, ասենք կլնի ես զանգեմ ասենք ինչ որ գեներալի կամ շտաբի պետի եւ ասեմ ընկերական էլի, ասենք ինչքան է մնացել այս երկու մոտակա այս շաբաթը միջև նոր տարի, կլնի մարտ ծեցեն, մարդ չսպանեն, չսատկացնեն, վզին փող չդնեն, չշահագործեն, իրանց որպես այդ աշխատուր կլնի, խնդրում եմ, կլնի, չէ այտենց ընկերական չեմ գրում, դրա մասին չեմ գրում, դե մենք ընկնում ենք այդ բաների մեջ, էլի, խաղության կոչ ենք անում ում, մեր քաղաքացական հասարակությունը, որի մասն են նաև լրագրողները, իրանք ինչն են, ինչի մեջ են, էլի, եթե մյուս կողմից նայենք, ինչն են սպասարկում, ուրեմն Հայաստանում գլխավոր արդարացումներից մեկը ամեն ինչի, որը աշխատում է ամենտեղ եւ քաղաքացիական հասարակություն, դա այն է, որ Ադրբեջանում մեր մոտ վատ է, Ադրբեջանում ավելի վատ է։ Յուրաքանչյուր ոլորտում, ախր դե բայց այնտեղ դստե տենց չի։ Եվ քաղաքացիական հասարակությունը նաեւ այդ գործառույթն է ստանձնում, այսինքն, նույն է, դու զբաղվում ես իբր անկախ լրատվությամբ, ինչ ուզում գրում ես, չգիտեմ, ճնշումների ես ենթարկվում, բայց իմացի, որ մեծ հաշվով կա իրավիճակ, որտեղ իշխանությունը դրանից օգտվում է, որովհետև ինքը մի կողմից չի թողում քեզ զանգվածային, ասենք, դու եթեր ունենաս, ինչ-որ զանգվածային լրատվամիջոց դառնաս, իսկ մյուս ձեռով նա մատնանշում է, ասում է, տեսեք, մեր մոտ ինչպիսի խոսացողներ կան, ինչպիսի ընդդիմություն եւ այլախոհներ ունենք։ Այո։ Եվ դու հենց այդ աչոկները կապահով ես, որպեսզի ընդհանրեն իշխանությունը ստանա, ասենք, վարկեր կամ ինչեր։ Կամ ասենք քիչ քլնգեն իրան պասեից կամ այդ ԵԽԽ-ից, ու հիշում ենք մարտի 1-ի էջը փակ է եւ այլն եւ այլն։ Ուրեմն ես իմաստը այդ ակտիվության քաղաքացիական հասարակության խաղաղության երթերի, ժողովրդական շարժումների եւ ժեստերի իմաստը հասկացա մի անգամ, երբ որ ադրբեջանցի ընկերներից, գոլեգաներից հետ նստած ենք եւ նայում ենք ինչ-որ վիդեոներ հայաստանյան իրավիճակից, մեր կայքից նայում ենք եւ նայցինք ուրեմն արվեստագետների ակցիաներ, որոնք տորտ բերեցին Սերժ Սարգսյան ցենզյան օրը եւ դրեցին նախագահական դիմացը, ու բայց խոսում ենք բանի այդ հենց ոնց որ քննադատելով ենք դրա մասին, խոսում են ժեստերի, ու մեկ էլ սկսեցին իրանք ադրբեջաններին իրար մեջ խոսալ, բայց ինչ որ քննարկել, քննարկում ու ի՞նչ ա եղը, այնուհետ ասում են փաստորեն Հայաստանում դեմոկրատիա կա, ես հասկացա, այսինքն այդ ասում, այսինքն դե ասում ասենք ադ Բաքվում, եթե չգիտեմ տորտով գնայր դեպի նախագահական, կմորթեին տեղում, չեմ չէին թողած 1000 կիլոմետրից, ասում սնայպերը կխփեր։ Այսինքն հասկանում եք ինչի համար ենք մենք մրցում։ Այդ քաղաքացական հասարակությունը ինքը հենց դրա մեջ եւ իրավապաշտպանները եւ մնացածը, այսինքն խոսակցությունը մոտավորապես ձեր մոտ, երբ որ ոստիկանությունն են ընկնում ցուցմունք կորզելու համար, ոտերի մատերնել են ջարդում, ասում ու չէ, մենք շուտվանից մենակ ձեռների մատերն են ջարդում, այն մենակ մի ձեռի, ա փաստորեն ձեր մոտ լրիվ ժողովրդավարություն է, իսկ մեր մոտ համ քիթն են ժարթում, համ ոտերի մատերը, համ ձեռների մատերը, այսինքն եւ դե տուսովքեքի մեջ եղել եմ եւ լրագրողական եւ իրավապաշտպանական այդ երրակողմ երկողմ ֆորմատների, որ հավաքվում քննարկում են, շատ հեշտ ու համարյա միշտ հայաստանյան, եթե կարելի ասել, ուրեմն այդ կողմը, պատվիրակությունը ինքը ընկնում է հենց այդ ռեժիմի մեջ, որտեղ որ իհարկե վատա, բայց այս դա Ադրբեջան չի։ Երկար ժամանակ իրավապաշտպանները եւ փաստաբանները քննարկում էին միացիլելը, դա խոշտանգում է թե խոշտանգում չի։ Հայաստանում ես ներկա եմ եղել։ Միացիլելը դա խոշտանգում է թե խոշտանգում չի։ Դա չափալախ է։ Հա, չափալախ է, իմա խոշտանգում է թե խոշտանգում չի։ Դե բայց համանիշն է։
դրանք բան են էլի այդ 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 ֆենոմենն է մեր դպրոցի մեջ հայկական իրավապաշտպանության նաև այդ վերջի այդ տանկով ԳԲ մտնելու արտակի հա այդ ակցիան կամ դրան վրա լցնելը ներքը իրավապաշտպանների քարլրությունը ինձ մի քիչ բան արեց էլի ինչ օմբուդսմենի ինչ կարին մարդու իրավունքների օրով ներկլսներ ինքը սուրբ է դառնում այդ օրը քանի որ օմբուդսմենը ես հա հետեւեցին դե խոսակցություն կար օմբուդսմենի մասին որպես ինստիտուտի մասին որովհետեւ նույն իբր ոնց տարօրինակ խոսակցություններ երբ որ նման ձև նաև նախագահ ինստիտուտի մասին են խոսում որ այդ ինստիտուտը կասկածի տակ չպետքա դնել նո մենք էլի վերադառնում ենք այն խոսակցության մեջ որ գիտեք այս ոստիկանությունն է վատը բայց ընդհանրապես կա ինչ որ ոստիկանություն որը լավն է էլի ու նույն ձև իբր բանակ կամ չգիտեմ եւ օմբուդսմենը դա զուտ օմբես օմբուդսմենն է վատը բայց ընդհանրապես օմբուդսմենը վատ բան չէ նույն այդ բանը այդ հին ռուսականի անդոտն է չէ խարոշի պրոկուրոր մյուրտու պրոկուրոր երեկի մոտ եկել էր մի երեկ եկել էր մի հատ մարդ որի տղան թուղուն ձերբակալել էին եւ այդ մարդը ինքն է մի կողքանքանում նստել արդեն բանտում ինչ որ տարբեր բանի համար չգիտեմ եւ ինձ եկել պատմում է հետեւյալ մասը ես կոնկրետ լսեցի ես քնիքին ցանկացի բայց ասեմ քեզ ինքը վատ քնիք չէր ինքը նորմալ խոսում էր ինքը հասկանում էր ամեն ինչը ես դիմացա ու սկսի գորգորալ ասի միչեւ հիմա դու չհասկացար որ լավ քնիք չկա աշխարհում եղավ դու իմ մյատ հեշտ մարտամ հենց դու դեմ չես որ մենք հիմա Microsoft-ս ենք վարել ծրագրերը ֆորմատը փոխենք մի քիչ Դե քանի որ հենց սկզբից էլ չնայած ես թաքնվում եմ դու կադրի դուս էի բայց մեկ մտնում էի այդ քննադատության ալիքը ինձ այնպես մի կողքով էր անցնում կպնում էր բայց կողքով էր անցնում այդքան չէ հիմնականում քեզ էին ոչինչ նշում ես է կարող եմ չնշել որ ես դրա այդ կապ ունեմ դե ես բառավ եմ ինձ էլ շատ եմ հա արի փորձենք քանի որ հա եւ այդ պսով ալախողանոց կամ քի մեկ ու այլ ծրագիր շուտով նոր ֆորմատով